Այլ ձեզ սիրելի հայրենակիցներ, կներեք, այսօր շատ զբաղված օր է, շատ լիքը բան եմ անելու, կներեք մի քիչ ուշացա, այսինքն շուտ եկա, ներողություն այս անգամ շուտ եմ եկել, որովհետև պետքա գործեր ունեմ, պետքա դուրս գամ, բայց չէի կարա Աստծո խոսքը իհարկե թողել երկրորդ պլաններում, այսօր շատ կարևոր ուրեմն էլի լայվ ենք անելու, ես այսօր առավոտից նորություններն եմ կարդում, ուրեմն մենակ այսօր մի ժամվա մեջ ես առնվազն 3-4 հատ ավարիայի ու մահվան լուր առա, ավարիաների պատճառով, այսօր ինչպես գիտեք Գյումրիից Թալինից կարծեմ Երևան ճանապարհին, ուրեմն մեքենա է շրջվել, մարդատար մեքենա, գազել եւ 6 զոհ կա, ինչքան գիտեմ վերջին տեղեկությունով 13 վիրավոր, որոնցից նորից 6-ը ուրեմն վերակենդանացման բաժնում են, 3-ը նրանցից ծայրահեղ ծանր վիճակում։ Ցավակցում եմ բոլորի հարազատներին եւ բոլորիս իհարկե։ Սա էլի, տեսնում եք ինչքան մահեր են շրջապատում, ինչքան մահ է լինում մեր շրջապատում եւ դա լավ չէ։ Դա ուշադիր որ նայում եք, այդ մեկը այդ գազելներ Մեկը ուրեմն երկու մեքենա բախվել են կովին, որոնցից մեկը շրջվել է եւ 38-ամյա վարորդը տղան մահացել է եւ մի հատ էլ 20 տարեկան մի ուրիշ ուրեմն վարորդ է, բանը Երևանում մահացել։ Այսօր մենակ 3 հատ ես այսպիսի նորություն լսեցի եւ այդ գազելի մեջ էլ բժիշկն ասում էր, որ հիմնականում տուժողները համարյա բոլորը երիտասարդներ են։ Ասել կուզեմ, որ այս բոլոր դժբախտությունները ինչպես տեսնում եք երիտասարդ սերնդի վրա է։ Պատերազմները, այս ավարիաները, ես միշտ եմ ասել, հիմա էլ եմ ասում, սրանք պատերազմ են մեր սերունդի դեմ, որտեղ մեր սերունդը, այս սերունդը, վերջին սերունդն է, որ կանչված է առաքելության։ Ես ասել եմ ու էլ եմ ասում, հայրը շատ մեծ ծրագրի մեջ են ներառված որպես Աստծո ծրագրերի մեջ եւ բնականաբար ուրեմն դիվայն ուժերը պայքար են տանում։ Ինչպես օրինակ Հիսուսը, երբ որ ծնվեց, Սատանան միջև 3 տարեկան բոլոր երեխաներին ուրեմն այնտեղ սպանեց, որպեսզի յանեմ սպանի Հիսուսին եւ դրանով խափարի Աստծո ծրագիրը։ Նույնը հիմա է կատարվում, քանի որ մեր սերունդը, այս սերունդը կանչված է առաքելության Աստծո ծրագրերի մեջ, նա փորձում է նրանց մեկուսացնել եւ սպանի, ինչպես արեց Հիսուսին։ Դրա համար ես շատ կարեւոր եմ համարում այս բոլոր վիդեոները, որ անում եմ ես, թե ինչպես կռվել, ինչպես պաշտպանվել, ինչպես պաշտպանել մեր երկիրը, մեր սերունդներին, մեր երկիրը, սահմանները, մեր զինվորներին, մեր գերիներին, դուք այսօր շատ բան կարող եք անել, դուք պարզապես չեք պատկերացնում այն զորությունը, որ դուք ունեք որպես քրիստոնյա, կամ կարող եք ունենալ, եթե իսկապես դառնաք ճշմարիտ քրիստոնյա, ոչ թե ավանդություն հարգող, ոչ թե եկեղեցի պատեր պաչող, ոչ թե ոչ ճիշտ ընկալող Աստծուն կամ Աստվածաշունչը, այլ իսկապես Քրիստոսի հետևորդ, որը կարող է օգտագործել նրա տված բոլոր իշխանությունը, որովհետև այդ իշխանությունը գալիս է Քրիստոսից եւ Քրիստոսին ճանաչելուց։ Եթե մենք ուղղակի ճանաչում ենք ավանդույթներ, մոմ, չգիտեմ, կամ աստղագուշակություն կամ չգիտեմ եւ այլն, դրանք մեզի զորություն չեն տալու։ Մեր զորությունը Քրիստոսի մեջ է։ Եվ ես ուզում եմ բացեմ ձեզ համար այդ զորությունները, դռները, գոնե ինչ որ չափով, որպեսզի ձեր մեջ հետաքրքրություն առաջանա, որ դուք ինքներդ սկսեք կրթվել, ձեր մեջ զարգացնել դա եւ անցնել կռվի, որովհետեւ մենք այսօր պատերազմի մեջ ենք, ուզեք թե չուզեք, մենք բոլորս այսօր այդ պատերազմի մեջ ներքաշված ենք, ուրեմն սովորեք պատերազմել, եթե բանակը մարդը գնում է 2 տարի զինվորական, ուրեմն պատրաստվածություն է անցնում մինչև պատերազմ գնալը, ուրեմն պատրաստվեք, որովհետև դուք արդեն պատերազմի մեջ եք ու ժամանակ չունեք, ինչպես արդեն տեսնում եք, մերսի, մեկ ասма մատանից ելեմ, Հայաստանում են ինձ, էսի նվեր տվե Իմ ընկերներն են էսի նվեր տվել։ Ուրեմն ասածս ինչ է, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, շատ լուրջ վերաբերվեք սրան։ Հոգևոր պատերազմի մեջ ենք մենք այսօր, հոգևոր, եւ ձեզանից է կախված եւ գերիների ազատագրումը, եւ մեր սահմանների պաշտպանությունը, եւ Սյունիքի մարզի բնակիչների պաշտպանությունը, եւ մեր տարածքների յետ բերումը, բոլորը պետքա կատարվի։ Սկզբում հոգևոր, հետո ֆիզիկական դաշտում։ Մենք պատերազմը հաղթվեցինք, պարտվեցինք, որտեղ մենք արդեն պարտվել ենք հոգևոր դաշտում։ Հիմա եկեք փոխենք մեր դիրքերը, վերադասավորվեք, պատրաստվեք, որովհետև մենք արդեն պատերազմի մեջ ենք։
Ուրեմն հենց դրա մասին էլ այսօր ես ուզում եմ խոսամ, վերջում էլ մի հատ հայտարարություն եմ ուզում անեմ, տեսնեմ ձեր կարծիքները ինչ եք կարծում, արժե դանել թե չէ։ Ուրեմն եկեք սկսենք սկզբից։ Մենք հոգևոր պատերազմի մեջ ենք։ Ով ենք մենք, ում ենք պատերազմում, ինչպես ենք պատերազմում, ինչ ծրագրեր ունի Աստված, ընդհանրապես մարդկության հետ, մեր հետ որպես հայերի, ինչ ծրագրեր ունի Սատանան, չէ՞ որ նա այլ ծրագրեր ունի, նա այլ նպատակներ ունի, եւ որպեսի ճանաչես ու կռվես քո թշնամու դեմ, դու ճանաչես նրան, իմանաս նա ինչ է ուզում, ինչպես է դրան հասնում, որպեսզի կարողանաս ոչ միայն կռվես, պաշտպանվես, այլ հարցակվես եւ կանխես նրա հարցակումները։ Ուրեմն հիմա հենց եկեք հենց դրանից էլ սկսենք։ Առաջին Կորինթացիներ 15-ի 45-ի 49-ի մեջ կարող եք ինձ ստուգել, բացել իմ հետ կարդալ։ Ասում է. Այսպես է գրված. առաջին մարդը Ադամը կենդանի շունչ եղավ։ Երկրորդ մարդը կենդանարար հոգի։ Okay, երկրորդ Ադամը կենդանարար հոգի, բայց նա հոգևոր չեղավ, այլ շնչավոր, հետո հոգևոր։ Առաջին մարդը երկրից էր, հողեղեն, իսկ երկրորդ մարդը Տերը երկնքից։ Հիմա հասկանանք, մենք չենք ընկել այս ներողություն ես արտացես կեղտի մեջ, որպես մարդկություն, ինչի համար ենք ընկել այս կեղտի մեջ, որտեղից այս ամեն ինչը սկսել։ Ամեն ինչ սկսվել է դրախտից, Եդեմական պարտեզից, երբ որ ուրեմն Ադամը մեղք գործեց Աստծո առաջ։ Ինչ կատարվեց, Ադամին տված իշխանությունը, որ Աստված տվել էր նրան իշխանություն երկրի վրա, արարածների վրա, եղանակի վրա, ես չգիտեմ, բնության վրա, կենդանական աշխարհի վրա, Ադամը կորցրեց այդ իշխանությունը եւ բերեց իր ձեռով սիրում, բանտիկը վրան, տվեց Սատանային, ասեց առ, Սատանան էլ Ադամին տփեց, գցեց մի անկյուն, ասեց սրանց դու ես եմ իշխանը։ Դրա համար նոր հին կտակարանի մեջ նրան կոչում են իշխան, որովհետև նա իշխան էր։ Միջև Քրիստոսի խաչելիությունը նա իշխան էր։ Քրիստոսի խաչելիությունից հետո, երբ որ դու կարդում եք արդեն եւ գործ առաքելոցը եւ այլն, նա կոչվում է զրպարտիչ եւ հակառակորդ։ Չի կոչվում այլևս իշխան, ինչու, որովհետև խաչի վրա ես անցած իմ վիդեոյում բացատրեցի թե դա ինչպես եղավ, նա կարողացավ ուրեմն վերցնի բանը, իշխանությունը, եկեն Հիմա օտարազգի ինգերներն էլ են նայում վիդեոն, տեստես հասկանում են, ուրեմն վերցրեց իշխանությունը Քրիստոսը եւ այն տվեց հետ քրիստոնյաներին, ոչ բոլորին, ուշադիր եղեք, քրիստոնյաներին, ովքեր որ Քրիստոսի հետևորդներն են։ Հիմա եկեք հասկանանք, երբ որ դա կատարվեց խաչի վրա, նա եղավ անդրանիկը մի նոր ռասայի, մի նոր մարդկային տեսակի, նոր ռասայի, որ կոչվում է քրիստոնյաներ։ Նա եղավ հիմնադիրը եւ նախ անդրանիկը այդ ռասայի եւ նրանց թագավորը։ Հիմա ով է այդ ռասան, որ ռասան է քրիստոնյան, ինչի է ինքը ուրիշ համարվում, ոչ թե նախնական Ադամից սերած սերունդ։ Հիմա տեսնենք, ծնունդ տեղի ունեցավ։ Բոլորն ասում են ինչ հրաշք էր Ադամի ծնունդը, պատկերացրեք ինչ հրաշք էր քրիստոնյաների ծնունդը, հրաշքների հրաշքներ, որտեվ սա գերազանցեց Ադամի ծնունդին։ Հիմա տեսնենք ինչ նմանություն կա այս երկուսի միջև։ Ադամին Աստված շունչ փչեց Ադամի վրա, եւ նա կենդանացավ։ Հիսուս Քրիստոսը Սուրբ Հոգու շունչը փչեց քրիստոնյաների վրա։ Չէ՞ որ Աստվածաշունչ նկարագրում է, երբ որ նա գալի փչում է իր աշակերտների վրա, նրանք ստանում են Սուրբ Հոգի։ Հետո Սուրբ Հոգին թափվում է նրանց վրա Պենտեկոստեյում։ Եվ հիմա ցանկացած վերածնված քրիստոնյա ստանում է Սուրբ Հոգի։ Այսինքն այդ շունչը ստանում է ցանկացած քրիստոնյա։ Ուրեմն Ադամը շունչ ստացավ Աստծուց, քրիստոնյաները շունչ ստացան Սուրբ Հոգուց, որն Աստծո շունչն է, Հիսուս Քրիստոսի շունչն է։ Երկրորդ, Աստծո պատկերով ստեղծվեց Ադամը։ Աստծո պատկերով ստեղծվեց Ադամը։ Հիմա տեսնենք մենք ով ենք, ինչ պատկերով ենք ստեղծվել։ Կողոսացիների, ուրեմն 3-ի 10-ի մեջ, մի րոպե գտնեմ։ Կողոսացիները ուրա։ Ահա։ Հիմա էլի չեմ գտնելու Կողոսացիները։ Ներողություն։ Հա, հեսա վայ։ Էջանոշանը դրել եմ ներողություն։ Կողոսացիների, ուրեմն 3-ի 10-ի մեջ 9-ից սկսենք կարդալը։ Ասում է. մի ստեք միմյանց,
հանեք ձեր վրայից հին մարդուն, ուշադիր եղեք այս բառերին, հանեք ձեր վրայից հին մարդուն իր գործերով հանդերձ եւ նորը հագեք։ Այսինքն հին մարդը գնաց, նորը հագակ, ասում է, որ գիտությամբ նորոգված է ըստ իր արարչի պատկերի։ Այստեղ չկա ոչ հույն, ոչ հրեա, ոչ թլպատություն եւ ոչ անթլպատություն։ Բարբարոս, սկյուտացի, ծառա, ազատ, այլ Քրիստոսն է, ամենը եւ ամենի մեջ։ Ուրեմն հանեք, ասում է, ձեր մեր վրից հին մարդուն, նոր ռասա դարձեք, նոր մարդկային տեսակ, հագեք նորը, որը Քրիստոսի պատկերով է եւ նա բոլորի մեջ է։ Ահա, ուրեմն Ադամը ստեղծվել էր Աստծո պատկերով, մենք էլ Հիսուսի պատկերով նոր ռասան ենք ստեղծվել Հիսուսի պատկերով։ Ադամին իշխանություն տրվեց երկրի վրա, նա դարձավ Աստծո գործընկերը։ Բայց առաջ իշխանությունից սկսենք։ Ուրեմն Ադամին իշխանություն տրվեց երկրի վրա։ Իսկ մեզ ինչ իշխանություն տրվեց, արդյոք մեզ իշխանություն, որպես նոր ռասա Քրիստոսի միջոցով, մեր ծնունդին ժամանակ մեզ տրվեց իշխանություն։ Քրիստոնյաներին տրվեց իշխանություն, որը տրվել էր Հիսուսին, այն փոխանցեց նրանց։ Եվ մենք որպես Քրիստոսի ամբասադորներ, դեսպաններ, ունենք այդ իշխանությունը նրան ներկայացնելու, որը երկնային իշխանություն է։ Եվ նրան մի քանի տեղ է իշխանություն տրվել, որի մասին մենք հիմա կհասկանանք, թե մեր իշխանությունը որպես նրա դեսպանների որտեղ է, որ հարթակների վրա։ Եվ չորրորդ, Ադամը ուրեմն ստրուկ չէր, նա ծառա չստեղծվեց։ Աստվածաշունչը ասում է, որ նա գործընկեր էր Աստծո հետ, բարեկամ, որին իշխանություն էր տրվել հոգալու ամեն արարածի վրա եւ բնության եւ կենդանական եւ այլն։ Այսինքն նա ծառա ստրուկ չէր։ Նա դարձավ ստրուկ, երբ որ մեղ գործեց, սատանայի ստրուկը դարձավ, իր իշխանությունը հանեց տվեց, սիրուն բանտիկը կապած սատանայի ձեռը, բայց նա այդպես չէր ստեղծվել։ Իսկ հիմա քրիստոնյաներին նայենք, քրիստոնյաների մասին Հովհաննես 15:15-ի մեջ ասում է. Ձեզ այլևս ծառաներ չեմ կոչում, որովհետև ծառան չգիտի, թե իր տերն ինչ է անում։ Ձեզ բարեկամներ եմ կոչում, որովհետև այն ամենը, ինչ իմ հորից լսեցի, ձեզ հայտնեցի։ Okay, ուրեմն նայեք, ասված ձեզ ծառա չեմ կոչում։ Ամերիկյան աստվածաշնչի մեջ ավելի կոնկրետ է գրած, ասված դուք ստրուկներ չեք, այլ դուք իմ ընկերներն եք։ Այսինքն դուք ոչ թե ծառա, այլ ստրուկ էլ չեք։ Դուք բարեկամ եք եւ ընկեր եք Քրիստոսին, ու դրա համար էլ դուք գիտեք, թե ինքը ինչ է անում, դուք գիտեք Աստծո ծրագրերի մասին։ Այսինքն մենք էլ չենք ստեղծվել, որպես երկրորդ ռասա, որ ստեղծվել ենք որպես քրիստոնյա, էլի ծառա չենք ստեղծվել, ստրուկ չենք ստեղծվել, այլ որպես ընկերներ ու բարեկամներ Քրիստոսի։ Եվ հինգերորդ, երբ որ Աստված քնեցրեց Ադամին եւ նրա կողից, նրանից ստեղծեց ուրեմն Եվային, իր կողակցին, իր հարսնացուին։ Իսկ ինչ եղավ Քրիստոսի հետ։ Երբ որ Քրիստոսը խաչ բարձրացավ, մահացավ, հետո հարություն առավ, այսինքն քնեց, զարթնեց, նրանից ստեղծվեց իր հարսնացուն, իր եկեղեցին։ Այսինքն, ինչպես տեսնում եք, Աստծո արարչությունը Ադամի հետ նույնն է, ինչ որ Քրիստոսի արարչությունը իր եկեղեցու մեջ։ Մենք որպես քրիստոնյաներ նոր ծնունդ ենք, նոր ռասա, որը ադամական ցեղից այլևս չէ։ Նա ուրիշ մարդ է, դրա համար հինը հանում ենք, նորն ենք հագնում, որտեղ այն ինչ տրված է քրիստոնյաներին, ամբողջ աշխարհում այլևս ոչ մեկի տրված չէ։ Դրա համար քրիստոնյաները համարվում են նոր մարդկային տեսակ, նոր ռասա։ Ուրեմն դուք հասկացաք, որ դուք յուրահատուկ եք, նման չեք ոչ մեկին։ Քրիստոնյաների մասին է խոսքը, սա իրական քրիստոնյաների մասին է խոսքը։ Խոսքս ձևական քրիստոնյաների մասին չէ, ովքեր որ կրանավորական են, չեն հավատում Սուրբ Հոգու պարգևներին, չեն գործում նրա ուղղությամբ, չեն ճանաչում Աստծուն, լսել են Քրիստոսի մասին, իրանք ասում են, որ հետևորդ են, բայց չեն ճանաչում Քրիստոսին, նրա ձայնը չեն լսում, նրա կամքը չեն կատարում։ Սրանց մասին չի խոսքը։ Եվ նրանց համար դառնա լինելու դա հասկանալը վերջին պահին, երբ որ նրանք չեն փրկվելու։ Երբ որ հափշտակության ժամանակ նրանք մնալու են ու ասել են ոնց տեր, մենք քրիստոնյա ենք։ Ու ասել է Քրիստոսը գնացեք, ես չեմ ճանաչում։ Որտեղ նրանք էլ Քրիստոսին չեն ճանաչում։ Երբ որ դուք ուզում եք մեկին ճանաչեք, դուք նրա հետ ընկերանում եք։ Դուք նրա մասին ամեն ինչ իմանում եք, նրա հետ զրուցում եք, նրա ցանկությունները իմանում եք, նրան օգնում եք, նրա կամքը կատարում եք, ձեր Աստծո մասին է խոսքը։ Քրիստոսի։ Ուրեմն սա,
Այն քրիստոնյաների մասին է, ովքեր իսկական են այդ ռասայի մեջ են ու իրանք քայլում են այդ առաքելության մեջ։ Դուք կանչված եք բոլորը դրա մեջ, բայց ոչ բոլորդ եք դա ունենալու։ Որովհետև դա կախված է ձեր կամքից, թե դուք ոնց եք ուզում ճանաչեք Աստծուն, ունեք ցանկություն թե չէ, պատրաստ եք զոհաբերությունների թե չէ։ Ցավով եմ ասում, որ այսքան մարդ որ նայելու է, ոչ բոլորն են լինելու այդ նոր ռասայի քրիստոնյաները։ Հիմա տեսնենք ինչ է ասում Հովհաննես 20:21-ը։ Հիսուսը դարձյալ ասաց նրանց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, այնպես էլ ես եմ ձեզ ուղարկում»։ Ուրեմն մենք ինքը մեզ ուղարկել է, ինչ անելու, ինչ պետքա անենք։ Հիմա նայենք, այս երկու համեմատությունն էլ անենք։ Հիսուսը որ երկիր եկավ, կատարեց հոր կամքը։ Ուստի մենք էլ պիտի կատարենք Քրիստոսի կամքը, իր առաջադրանքները։ Երբ որ նա եկավ երկիր, ներկայացրեց Աստծուն, ասեց ինձ տեսակ, Աստծուն տեսակ։ Հիմա մենք որպես քրիստոնյաներ պիտի ներկայացնենք Քրիստոսին, այսինքն մեզ տեսակ, Քրիստոսին տեսակ։ Դրա համար դուք պետքա կատարյալ սուրբ ու մաքուր լինեք ձեր ամեն ինչի մեջ։ Չեմ ասում չեք սայթակելու, չեմ ասում մեղք չեք գործելու, մենք անդադ փորձվելու ենք, մենք անդադ մենամարտի մեջ ենք։ Հետի ոնց որ ըմբշամարտը ոնց է, ոչ թե պատերազմ որ sense հերվից կանգնես կրակում ես դիվայն աշխարհի վրա, այնքի քեզ հերվից կրակում են։ Այտենց չի։ Սա այս sense մենամարտը, այս sense ու ամեն օր, որ ինքն քեզա շպրտում գետնին, դու իրան ես վերցնում շպրտում գետնին։ Ու այսի ամենօրյա մեր մենամարտն է լինելու։ Ուրեմն մենք երբ որ ընկնում ենք, մենք գիտենք ձևը։ Գիտենք, որ պիտի ապաշխարենք, մաքրվենք ու Աստծո ներողամտությունը անսահման է։ Նա մեզ կարա միշտ ների, եթե մենք սրտած ենք բանանում ու չենք շահագործում, մանիպուլյացիա չենք անում Աստծուն։ Աստված սրտեր քննող Աստված է, նրան չեք կարող խաբել։ Բայց եթե ստացվում է, որ ընկնում եք, փորձության եք ենթարկվում, ապաշխարեք, ծոմ պահեք, աղոթեք, մաքրվեք, նորից կանգնեք ձեր դիրքի մեջ, որտեղ դուք Աստծո քաջ զինվորներն եք, նրա բանակի գեներալներն եք։ Ուստի ընկնելու, հիասթափվելու, հետ աշխարհ գնալու իրավունք չունեք։ Ահա։ Հիմա, ել ինչ արեց Քրիստոսը, նա միաբանված էր հոր հետ, նա հոր հետ մեկ էր, ուրեմն մենք էլ մեկ ենք Քրիստոսի հետ, պետքա միաբանված լինենք Քրիստոսի հետ։ Նա հորը մեզ բացահայտեց, ծանոթացրեց մեզ, հորը, նրա կամքը, նրա ծրագրերը, մենք էլ պիտի աշխարհին ծանոթացնենք Քրիստոսի հետ։ Որն է նրա կամքը, որն է նրա ծրագրերը, ահա թե ինչի մեջ է այս նույն ռասան, նոր ռասան, քրիստոնեական այս մարդկային տեսակը կանչված։ Մենք էլ այդ նույն ձևով պիտի ներկայացնենք Քրիստոսին։ Հիմա, ինչպես է դա կատարվում։ Արդյոք մենք միանգամից այտենց դառնում ենք նոր ռասա, ոչ, դա պրոցես է, Աստված մեզ նորացնում է, հինը հանում է, նորը դնում է, և դա կարող է ժամանակ պահանջել, մարդկա միանգամից կարող է այդ աշխատանքը լինել, մարդկա կարող է տարիներ տևել, ես մարդիկ գիտեմ, որ 10 տարի հավատքի մեջ են, նոր սկսում են ճանաչել Աստծուն, մարդկա մի ամսվա մեջ այնքան առաջընթաց ունեն, ես զարմանում եմ, խմբի մեջ եմ այդպիսի մարդկանց տեսնում, Աստված ամեն մեկի հետ իր ուղղությամբ աշխատանք կատարում, իր իրավիճակի մեջ, իր կարողությունների շրջանակում, ուստի մի հիասթափվեք, շարունակեք ձեր մենամարտը, չար աշխարհի հետ, մաքրվեք հին Ադամից, հագեք նորը, եւ այս նորացման process-ը կատարվում է 3 ձևով. ֆիզիկապես, մտային եւ հոգեվոր։ Ոչ միայն հոգեվոր գիտելիքներ պիտի ձեռք բերեք ճանաչեք Աստծուն, այլ նաև պիտի մաքրվեք ադամական բոլոր մեղքերից, ապաշխարեք ամեն օր եւ կանգնեք ու սրբվեք ու մաքրվեք, եւ նաև ձեր մտքերով։ Շատ ժամանակ մեր ֆիզիկական մեղքերը մենք գիտենք, գիտակցում ենք, ապաշխարում ենք, մտքայինը չենք տեսնում։ Երբեմն այն շատ դժվար է նկատելը եւ ապաշխարելը։ Դրա համար միշտ աղոթքների մեջ ասեք. Տեր ներիր ինձ, ամեն օր ասեք. Տեր ներիր ինձ գիտակցաբար եւ անգիտակից գործած իմ բոլոր մեղքերը մտքով, սրտով եւ մարմնով, որ բոլորը մաքրվեն։ Որովհետև ձեր խոսքերով այդ process-ը կատարվում է, հավատացեք, հավատքով արեք, մաքրվեք, ոնց եք դուք ամեն օր դուշ ընդունում, չէ, որ հոտ չգա ձեզանից, որ չկեղտոտվեք,
Նույնն էլ հոգևոր աշխարհում է, դուք պիտի անընդհատ մաքրվեք, ամեն օր դուշ պիտի ընդունեք, ապաշխարեք եւ Աստվածաշունչ կարդաք, Աստծո խոսքի մեջ մնաք, նրան ճանաչեք եւ հասունանաք այդ հասակին, միջև հասնեք Քրիստոսի հասակին։ Միջև եկեղեցին չհասնի այդ հասակին, Քրիստոսը չի գալու։ Ուրեմն մեզանից է կախված, երբ մենք կլիանա այս ժամանակը, երբ մենք բոլորս որպես եկեղեցիներ կմիաբանվենք, կդառնանք Քրիստոսի հասակին, այդ ժամանակ էլ կլինի Քրիստոսի գալուստը։ Եթե միջև մակ չկա Քրիստոսի գալուստը, այստեղ մեղավոր են քրիստոնյաները, ոչ թե աշխարհը, այլ քրիստոնյաները, որ իրանք չեն հասել այդ մակարդակին։ Ուստի մենք բոլորս մեր վրա պիտի աշխատենք Փառք Աստծո, 21-րդ դարն է։ Ինտերնետ կա, գրքեր կան, քարոզներ կան, սեմինարներ կան, գնացեք եւ սովորեք, գնացեք եւ կրթվեք։ Հիմա 1 Հովանես 3:8-ի մեջ, առաջին Հովանեսի նամակի, քիչ ավելի հասկանալ ձևով ասեմ, 1 Հովանես, ուրեմն Պետրոսն է, Հովանեսի առաջին նամակը 3:8-ը, ահա։ Ով մեղք է գործում, սատանայից է։ Մի հատ եմ կարդում։ Ով մեղք է գործում, սատանայից է։ Ուստի միանգամից ապաշխարություն, որ հետ գաս քո դիրքին։ Չգնաս ընդ, որտեվ դու տարբերակ չունես, մեջտեղ չկա։ Չես կարող ասես, ընկել եմ այս նյութրալ զոնայի վրա, լավ, հլտենամ երբ եմ մտածում, ուր գնամ, այս կողմ թե այն կողմ, չկա տենց բան։ Մեղք գործեցիր, միանգամից սատանայի իշխանության մեջ ես հագ։ Երկու թագավորություն է իրար կողք սենց։ Թռար սենց, պինգ-պոնգի գնդակի պես։ Մի եթե չապաշխարես, մնալու ես ընդ։ Ունդ քեզ կործանում է սպասում, քեզ այդ ճահիճ անդեղ, ճահիճա։ Այսինքն քեզ քաշելու է կամած, չես էլ հասկանալու ոնց, տենում ես որ արդեն այլևս հետդարձի ճանապարհ չկա։ Ուրեմն պինգ-պոնգի գնդակի պես միանգամից հետ ես թռնում, ապաշխարությունով։ Ուրեմն ուշադիր։ Ով մեղք է գործում, սատանայից է, որովհետև սատանան հենց սկզբից մեղանչում է։ Աստծո որդին նրա համար հայտնվեց, որ սատանայի գործերը քանդի։ Ուշադիր ես խոսքի վրա։ Քրիստոսը եկավ, որ սատանայի գործերը քանդի։ Հիմա հարց, եթե դու քրիստոնյա ես եւ դու Քրիստոսի դեսպանն ես, ամբասադորն ես, ի՞նչ պիտի անես։ Որն է քո առաքելությունը։ Ապրեք, 5 խաչ եք ստանում, նստեք, քանդել սատանայի գործերը։ Որտեղ ինչ որ ինքը եկել է, ինչ որ արել է, դու պիտի անես որպես իր ներկայացուցիչ։ Ընդհանրապես հոգևոր աշխարհը գործում է ֆիզիկական մարմինների միջոցով։ Գոյություն են լույսի զավակներ, որոնք կատարում են Աստծո կամքը եւ Աստծո խոսքի մեջ են բնակվում։ Եվ գոյություն են խավարի զավակներ, այն որ ասում են բոլորը հավասար են, այդպես չի։ Գոյություն են խավարի զավակներ։ Եվ Հիսուսը ինքը ասեց, իժերի ծնունդներ, խավարի որդիներ, քանի տեղ ասվում է դրա մասին Աստվածաշունչում։ Ես դրա մասին եմ խոսելու։ Հեսա հաջորդիվ, ովքեր են նրանք։ Եվ դիվային աշխարհը նույնպես օգտագործում է այդ խավարի զավակների մարմինները սատանայի գործերը երկրում անելու համար։ Նրանցից մեկն էլ հենց լույսի որդին են հալածելն է։ Ոնց որ ինձ շատ արեցին, այս վերջին ժամանակաշրջանում տեսակ, ու տեսակ թե ովքեր են այդ խավարի որդիները։ Փայլուն օրինակ ձեզ։ Այնպես որ հոգևոր աշխարհը ֆիզիկական մեր մարմինների միջով է գործում։ Հիսուսը քրիստոնյաների միջոցով է բերում լույսը, իր կամքը երկրի վրա, սատանաները օգտագործում են խավարի զավակներին, բերում են իր ծրագրերը երկրի վրա։ Մենք պատերազմի մեջ ենք, ուզեք, չուզեք, արդեն այդ պատերազմը կա բոլորիս կյանքում, բոլորս էլ մասնակից ենք։ Արդյոք որ դաշտից ենք, այս է հարցը։ Լույսի թե խավարի։ Այս ճահճի մեջ ա քո պինգ-պոնգի պես մտել ես, թե թռել ես այս մի դաշտ, ապաշխարել ես ու լույսին ու Աստծուն ես ծառայում։ Հիմա հասկացանք, ասում է, Հիսուսը եկել է քանդելու սատանայի ծրագրերը, մենք էլ որպես ամբասադորներ կանչված ենք դրա մեջ։ Եվ իզուր չի, որ Աստվածաշունչը ասում է, վերջին ժամանակներում երկրից վերցվեց խանգարիչը, որպեսզի կատարվի այնինչ գրված է։ Ինչ ա ուզում ասի Աստվածաշունչը, գիտեք։ Այն բարկության բաժակները, որ պիտի թափվի մարկության վրա, Աստծո բարկության բաժակները, չի կարա լինի, քանի դեռ երկրի վրա կան քրիստոնյաները։ Ինչու՞, որտեղ նրանք խանգարելու են սատանային, որ իրականացնի այդ դժոխքային բաները, որ պիտի կատարվի մարդկության այդ վերջին ժամանակներում։ Որտեղ ամեն քրիստոնյա մի հատ աղոթքով կարա քանդի իր բոլոր ծրագրերը, իրանք ունեն այդ իշխանությունը։ Ու քանի խանգարիչը երկրի վրա, այսինքն Սուրբ Հոգին քրիստոնյաների միջոցով գործում է, նա չի կարանալու իրականացնել դա։ Դրա համար ասվում է, վերցվեց երկրից խանգարիչը, որպեսզի իրականանա
այն ինչ գրված է, իսկ սատանան ազատություն ստանա գործելու, քանի քրիստոնյան կա, ինքը ազատություն չունի գործելու։ Եվ դու դրա մեջ կանչված ես, դու որպես քրիստոնյա, եթե այսօր պատերազմը դու կարաս քանդես խավարի որդիների ծրագիրը, սատանայի ծրագիրը քո ազգի հանդեպ, եւ քո կռվես հոգեվոր դաշտում, պաշտպանես քո երկիրը, պաշտպանես քո սերունդը, պաշտպանես քո զինվորին, պաշտպանես քո գերիին, որտեղ դու ունես այդ իշխանությունը որպես քրիստոնյա, դու կանչված ես որպես նրա դեսպան, իսկ Քրիստոսի ձեռքը կարճ չի, նա ցույց է տվել ինչ հրաշքներ կարանի, իսկ դու նրա իշխանության ներկայացնում ես, ուստի կարող ես նաև դու։ Եթե դու հասնես հոգևոր այդ հասակին, ուրեմն ինչ պիտի անես, պիտի կրթես քեզ, պիտի մաքրես քեզ, պիտի նորանաս, պիտի հին Ադամին հանես նորը հագնես, որ կարանաս կանգնես քո ազգի համար, քո երեխու համար, քո համար, քո ընտանիքի համար, քո բիզնեսի համար, Քրիստոսի ծրագրերի համար առաջին հերթին։ Հիմա տեսնենք, մի հատ ժամը նայեմ, ոյ, արդեն պետքա դուրս գամ, ժողովուրդ ջան, չեմ էլ հասցնելու լրիվ անեմ։ Հիմա տեսնենք ինչպես է Աստված մեզ նոր դարձնում։ 2 Պետրոս 1-ի մեջ, 1-ից 2-ի 4-ի մեջ ասում է. Okay, ասում է. Շնորհ ձեզ եւ թող խաղաղությունը շատանա Աստծո եւ մեր Տեր Հիսուսի մասին գիտությամբ։ Աստծո կոչը եւ ընտրությունը։ Նորից կարդամ ներողություն, վերնագիր չեմ կարդալ։ Շնորհ ձեզ եւ թող խաղաղությունը շատանա Աստծո եւ Տեր Հիսուսի մասին գիտությամբ։ Նրա աստվածային զորությունը մեզ շնորհվեց կյանքին եւ աստվածապաշտության վերաբերվող ամեն ինչի, ճանաչեցնելով նրան, ով մեզ կանչեց փառքով եւ առաքինությամբ։ Որոնցով ամենամեծ պատվական խոստումները մեզ տրված է, որպեսզի դրանցով ուշադիր աստվածային բնությունը հաղորդակից լինենք աշխարհիկ ցանկությունների ապականությունից խուսափելով։ Ուրեմն սա այդ մենամարտի մասին է խոսքը, որ դու պիտի լինես աստվածային բնույթին հաղորդակից, այսինքն նմանվես, հեռու մնալով մարմնական ապականությունից, որը հին Ադամն է։ Փոխում ես հին Ադամը, հագնում ես նորը, նոր ռասան, նոր մարդկային տեսակը։ Ուրեմն Հիսուսը, որը հոգևոր եւ գերբնական էր, դարձավ ֆիզիկական եւ սովորական, այսինքն եկավ երկիր եւ ոչ մի գերբնական բան, չէ, զորքեր չկանչեց երկնքից, չբերեց փռեց թափեց, ասես չէ, պիտի ես պատերազմեմ հենց այդտեղ մի հատ sense պատերազմա գնում հոգևոր, չարեց դες բան։ Ինքը Աստծո կամքի մեջ էր եւ մարդ էր որպես մարդ, եկավ դարձավ հասարակ, որպեսզի մենք ֆիզիկական եւ հասարակ մեղքով լցված մարդիկ դառնանք հոգևոր եւ գերբնական։ Այսինքն այդ դռները բացեց մեր առաջ։ Հիմա մենք մեր ընտրությամբ ունենք այդ հնարավորությունը առաջ գնալու։ Կներեք մի հատ երեխուս պետքա դպրոցից վերցնեմ, մի հատ ասեմ թող սպասի, մի վարքյան։ Որտեվ չեմ ուզում կիսատ թողեմ, էսի շատ կարևոր ծրագիր է, շատ կարևոր լայվ է։ Okay. Ուրեմն, ինչ էի ասելու։ Ուրեմն, այսինքն հարուստը դարձավ աղքատ, սենց նայենք։ Ու ինքը գիտի, որ ունի այդ հարստությունը։ Ինքը կարա գնա հաց ուտի, ինքը կարա գնա լավ շորեր հագնի, հանգիստ պարկի իր դղյակների մեջ, բայց ինքը հրաժարվում է այդ ամեն ինչից կամքով դառնում աղքատ, քաշում է քաղց, քաշում է ծարավ, քնում է փողոցում, ունի, բայց չի օգտագործում։ Որպեսզի մենք այդ աղքատներս, որ ոչ մի բան չունեինք, դառնանք հարստության տեր։ Այս կատարվեց։ Ու հիմա մենք ունենք այդ հարստությունը, մենք ունենք այդ իշխանությունը եւ այդ բոլոր օրհնությունները։ Քրիստոսի խաչելությունից առաջ սատանան իշխան էր, սակայն դարձավ հակառակորդ եւ զրպարտիչ։ Քրիստոսը վերցրեց իշխանությունը եւ ետ դարձրեց ընթացքը նախնական դիրքի վրա։ Ինչ կատարվեց, հիմա օրինակով բացատրեմ։ Աստված տունը սարքեց, օրինական ձևով կադաստրի թղթերը բերեց տվեց Ադամին, ասեց Ադամ ջան, վերցրու։
Այս տունը քոնն է, օրենքով այս տունի տերն ու տիրականը դու ես։ Սատանան մտավ, գողը մտավ ներս, խաբեց Ադամին, կադաստրի թղթերի վրա օրինական գրեց իր վրա այդ բոլոր իշխանությունը, Ադամին էլ ծեծեց, գցեց պատվալ, ասեց ձենդ, այդ է կնստես, որտեղ դու սրանց դու իմ ստրուկն ես։ Ու ինքը ինչ ուզեց արեց այդ տան հետ։ Այսօր շատ մարդիկ ասում են խոսք գնացես վերջերս այդ էի բացատրում, օրինակ տամ էլի մի հատ։ Ասում են, գիտեք, հոմոսեքսուալիզմը դա բնական բան է, որովհետև տեսեք կենդանիների մեջ էլ կա։ Հիմա այստեղ հարց է ծագում, ձունն հավնա ձվից թե ձուն հավից, որովհետև նախնական այդպիսի բան չի եղել։ Նախնական նույնիսկ գիշատիչ կենդանիներ չեն եղել։ Եվ կենդանիները բոլորը պետք է համերաշխ իրար հետ ապրեին։ Ադամի իշխանության ներքո։ Այսօր ունեն գիշատիչ կենդանիներ, բայց դա բնական չի, որովհետև ով է ասում բնականը որն է։ Մի հատ կար այնց մեկը դա է թեորիան տա, որն է բնականը։ Այս ամեն ինչ որ կատարվել է կենդանական աշխարհում, կատարվել է մեղքի պատճառով, Ադամի պատճառով են կենդաներ դարձել գիշատիչ եւ այսօր նույնիսկ կենդաների մեջ կան հոմոսեքսուալիստներ։ Այսինքն մեղքն է սրա արմատը, ինչքան քանդում ես, բոլոր գիտական բացատրությունների տակը գալիս է մեղքը։ Մեղքի պատճառով արել ես ամեն ինչը։ Ու երբ որ Ադամը կապված պատվալում քծված էր, ու ինքը չէր կարող ոչ մի բան անել, սատանան ինչ ուզեց արեց այդ տան հետ։ Պատ քանդեց, լուստրա վերցրեց, շպրտեց, լուսամուտը բռնեց, բերեց պոլին դրեց, պատի փոխարեն եւ այլն։ Խառնեց լրիվ սկզբնական դիզայնը։ Ամբողջությամբ։ Հետո ինչ եղավ։ Քրիստոսը եկավ, բարձրացավ խաչ, ինքը գնաց դժոխք դրանով, ծեծեց սատանային, խայտարակեց, ոնց որ անցած անգամ ասեցի, հասարակայինորեն ձևով խայտարակեց, կադաստրի թղթերը հետ վեկալավ, եկավ տվեց Ադամին, որը նոր քրիստոնյանա, նոր ռասան, ոչ բոլորը, նորից ուշադիր եղեք, քրիստոնյաները, ովքեր Քրիստոսի արյունով սրբված եւ նրա հետևորդներն են։ Նրա ամբասադորները տվեց նրանց, ասեց ան կադաստրի թղթերը, դու ես այս տան տերը, փոխի այն դեպի նախնական դիրքը։ Եվ մենք կանչված ենք որպես շինարարներ, որ այդ տունը թազա նորից դնենք նախնական դիրքի մեջ, օգտագործելով կադաստրի թղթերը, որը մեր իշխանությունն է տրված երկնքից։ Այս է կատարվել, ընդամենը, այս է կատարվել, այս ընդամենը մարդկության փրկության փայլուն ծրագիր է։ Ու շատ կարևոր քո կյանքի համար կարևոր բան է, որ դու հասկանաս ինչ է կատարվել, ու դու ոնց ես փրկվել, որպես Աստծո զավակ։ Մենք նախ մեզ ինքը սրբեց արյունով, որ մենք կարողանանք Աստծո առաջ կանգնենք, որովհետև հին Ադամը, մեղավոր Ադամը տեղ չունի գահի առաջ Աստծո։ Նա չի կարա լինի սրբության ու մաքրության մեջ, մեղք չի կարա այնտեղ լինի։ Այդ սրբության միջավայրում չկա այնտեղ մեղք ու կեղտ, հին Ադամը իր բնույթով այնտեղ չի կարա կանգնի։ Ուստի Քրիստոսը իր արյունով քեզ լվանում է, որ դու կարողանաս գնաս գահի մոտ հերիք չի, մի հատ էլ իշխանություն ունենաս երկրի վրա նրան ներկայացնելու։ Դրա համար ապաշխարությունը շատ կարևոր է։ Դրա համար Քրիստոսի նրա արյան նշանակությունը իմանալն ու հասկանալն ու գնահատելն ու նրան փառաբանելը շատ կարևոր է, որովհետև առանց դրա քեզ գահի մոտ մուտք չկա։ Դրա համար մենք կարող ենք կանգնել Աստծո առաջ առանց խեղաթյուրելու նրա արդար լինելու պատկերը, որտեղ մեղքը նրա արդար չի, որ մեղքը նրա ներկայության մեջ լինի։ Սատանան գգակասի ոնց է ինքը մեղավոր կանգնած է, ես չեմ կարող այստեղ գամ։ Դրա համար մենք պետք է մաքրված լինենք Քրիստոսի արյունով, որ կարողանանք այնտեղ լինենք։ Աստված այստեղ շատ կարևոր մի բան էլ կա, որ ուզում եմ ասեմ։ Դու պիտի մեռնես որպես նախկին Ադամ, որպեսզի ծնվես որպես նոր Ադամ, որպեսզի կարողանաս այդ ամեն ինչը ունենաս։ Մեղավոր Ադամը տեղ չունի գահի առաջ, արդեն ասեցի։ Ուրեմն ինչ պիտի լինի առաջինը։ Պիտի խաչվես առաջինը, պիտի մեռնես, հետո հարություն առնես։ Ոյսի ֆիզիկականի մասին չի խոսքը, բացարձակ, սա հոգևոր խաչելության մասին է։ Խաչում ես քո եսը, քո նախկին Ադամը խաչի վրա, մեռնում է դա քո մեջ, դու նորացվում ու սրբվում ես, հարություն ես առնում որպես նոր քրիստոնյա։ Ու այդ process-ը կարա երկար տևի։ Դու կարող ես ամեն օր քեզ խաչես։ Դու կարող ես ամեն շաբաթը մեկ քեզ խաչես, բայց ամեն անգամ երբ որ դու ներում ես, ամեն անգամ երբ որ դու քո թշնամու համար աղոթում ես, դու քեզ խաչում ես։
Որովհետև քո եսն ու փառասիրությունը քեզ չի կարողանում կառավարի։ Ամեն անգամ, երբ որ դու Աստծո խոսք ես քարոզում, ամեն անգամ, երբ որ դու փորձությանը ծոմապահությամբ ու աղոթքով հաղթահարում ես, ամեն անգամ, երբ որ դու փորձության ժամանակդ Աստծուն փառք ես տալի ու նրան շնորհակալություն ես ասում, դու քեզ խաչում ես ու հարություն ես առնում։ Դրա համար եմ ասում, մեր մենամարտը այսենց մենամարտ է, ամեն օր բարբայի մենամարտ է, ոչ թե պատրաստում է հերվից զենքով, այսենց մարտնչում ես դու քո համար, որ դու դառնաս Քրիստոսի հասակին։ Ուրեմն ապաշխարության աղոթքը եւ քրիստոնեական ապրելակերպը բոլորի օրական աջենդայի մեջ պետք է լինի։ Այս որ ասես ինչ անել այսօր պիտի լինի ապաշխարել, առաջինը Աստծուն փառաբանել շնորհակալ լինել, երկրորդ ապաշխարել, երրորդ քրիստոնյայի ապրելակերպով ապրել։ Այսինքն ինչ որ այդ օրը գիտես որ մեղք կա, չպետք է անես։ Պիտի կռվես ու չանես։ Կլինեն գայթակղություններ, կլինի բարկություն, կլինի հայհոյելու ցանկություն, կլինի էսի ամենօրյա մեր պայքարն է։ Ունես չէ, որ ես ասում եմ ես ունենց մեղավ, անմեղ եմ, չէ, ես ասում եմ այն ինչի մեջով ես եմ ամեն օր անցնում։ Ու դուք էլ պիտի անցնեք, ու դուք էլ եք անցնում։ Մենք բոլորս այդ ճանապարհը անցնում ենք ու կրթվում, ու բարձրանում, ու համակրվում, ու դառնում ենք իսկական քրիստոնյա։ Այն քրիստոնյան, որ կարա կռվի հոգևոր դաշտում ու պաշտպանի իր ազգին։ Հիմա այլ ինչ պիտի անենք, որպես նրա հետևորդներ, Աստծո հետևորդներ։ Հայտնություն 5-ի 9-ից 10-ի մեջ գրված է։ Հետնություն 5-ի, ներողություն, 5-ի 9-ից 10-ի մեջ։ Հա? Ներողություն։ Հո, հայտնություն, ներողություն։ Եվ նոր երգ էին երգում ու ասում, էսի երկինքը նկարագրելուց Հովհաննեսն է տեսնում, ասում է. Արժանի ես այս գիրքը վերցնելու եւ դրա կնիքները բացելու, այսինքն Հիսուսը արժանի է, որովհետեւ մորթվեցիր եւ քո արյունով մեզ գնեցիր Աստծո համար, գին վճարեցիր ու մեզ առար, վերցրեցիր բոլոր ցեղերից ու լեզուներից, ժողովուրդներից ու ազգերից, ուշադիր կարդացեք էտի։ Okay, որ ասում եք մենակ առաքելականն է ճիշտ, սաղ սխալ են, բայց այդ դեպքում այս խոսքումա վերաբերվում։ Եթե այս ամբողջ ազգեր ու լեզուները, ամբողջ ժողովուրդները ում են վերաբերվում։ Գոյություն ունի եկեղեցիների միասնություն, դրա ժամանակը գալու է, ու այս պառակտումը եկեղեցիների մեջ, վարդապետությունների մեջ սատանայի ծրագիրն է, այդ մարմինը պառակտելու, մի եղեք դրա մասնիկը, եղեք Քրիստոսի մեջ միաբանված։ Քրիստոսի մեջ միաբանված, առաքելական, եկեղեցի, ավետարանական, չգիտեմ, հիսունական, որը վարդապետություն շեղում չունի, եւ Քրիստոսին ընդունում է որպես Հիսուս Տեր ու Փրկիչ, եւ խաչի զորության, այրունի զորությունը հասկանում է, գիտի հոր ծրագիրը, ինքը արդեն Հիսուսի շուրջ այսպես միաբանված է։ Բոլոր եկեղեցիներից վերջին ժամանակներում հավաքվելու են Հիսուսի շուրջ։ Ոչ բոլորը, ոչ ամբողջական եկեղեցիները, այլ բոլոր եկեղեցիներից ընտրվածները։ Դրա մասին եմ խոսալու ես հաջորդ իմ եթերին, երբ որ ես կասեմ, թե որն է Աստծո ծրագիրը, ինչ է նա անելու։ Պետք է մենք իմանանք, որ գործենք համապատասխան եւ ինչ է սատանան անելու, որն է նրա ծրագիրը, դրա մասին էլ էլի հաջորդիվ։ Ուրեմն հասկացանք, որ բոլոր լեզուներից ու ցեղերից, ժողովուրդներից ու ազգերից եւ նրանց մեր Աստծո համար թագավորներ ու քահանաներ դարձրիր եւ կթագավորեն երկրի վրա, որտեղ երկրի վրա։ Երկրի վրա, ուրեմն թագավորներ եւ քահանաներ։ Հիմա տեսնենք ինչ անում թագավորը։ Թագավորը կառավարում է։ Ինչ անում քահանան։ Քահանան անում է մի քանի բան։ Առաջինը նա փառաբանում է Աստծուն, երկրպագություն պատարակ անում Աստծո առաջ։ Երկրորդ նա աղոթում է, միջնորդում է իր ժողովրդի համար, իր ժողովրդի մեղքերի համար, իր ընտանիքի ցեղի եւ այլ։ Եվ երրորդը պաշտպանում է, այսինքն կռվում է դիվային աշխարհի դեմ։ 3 ֆունկցիա է անում։ Ուրեմն աղոթում է միջնորդական աղոթքներ, պաշտպանում է աղոթքներով, կռվում է հոգևոր դաշտում եւ փառաբանում է Աստծուն։ Եվ թագավորում է նաեւ Աստծո կամքն է կատարում։ Հիմա իսկ որտեղ է Հիսուսի իշխանությունը։ Որտեղ որ մեզ որպես հետևորդներ նաեւ մեր իշխանությունն է տարածվում։ Եկեք տեսնենք։ Հայտնություն 1-ի 18-ի մեջ ասում է հայտնություն, ներողություն,
Մի վախեցիր, ես եմ առաջինն ու վերջինը եւ ողջը, ուշադիր, էսի կարևոր է, ողջը, նա կենթանի է։ Ես մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Եվ ունեմ դժոխքի եւ մահվան բանալիները։ Ուր տեղի բանալիները։ Դժոխքի եւ մահվան բանալիները եւ ունեմ եւ գրիր ինչ որ տեսնում ես ինչ որ կա եւ ինչ որ նրանց հետո լինելու է այսինքն ունի ինքը դժոխքի բանալիները իշխանություն ունի դժոխքի վրա Մատթեոս 28:18-ի մեջ էլ ասում է ինձ տրվեց ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա ուրեմն Հիսուսը իշխանություն ունի երկնքում երկրի վրա եւ դժոխքում Երեք հարթակների վրա, ուստի դու որպես Քրիստոսի հետևորդ, երեք հարթակների վրա էլ իշխանություն ունես, եւ երկնքում, եւ երկրի վրա, եւ դժոխքում։ Ինչ պիտի անես դու այս երեք հարթակներում։ Երկնքում դու պիտի փառաբանես։ Դու գնում ես Աստծո գահի առաջ դրա շնորհակալություն փառաբանություն անելով, դու ասում ես Աստծո գահի մոտ գնալուց առաջ անցնում ես նրա գոհունակության դռնով եւ փառաբանության սրահներով։ Այսինքն գահը միջև հասնելը դու պետք է այս ամեն ինչի միջով անցնես նախ առաջին։ Ուրեմն երկինք գնալուց երկինքում դու անում ես փառաբանություն եւ անում ես շնորհակալություն գոհունակության պատարակ կասեք, աղոթք կասեք, ինչպես ուզում եք դա արեք։ Եվ մի շնորհքություն աղոթքներ Որ դուք միշնորթում եք մեկի համար, աղոթում եք երկինք, դուք երկնքում գործ եք անում։ Հիմա երկրի վրա ինչ եք անում։ Երկրի վրա դուք մխիթարում եք, իրար քաջալերում եք, եկեղեցու շինությամբ եք զբաղվում, իրար բարձրացնում եք, իրար ուսուցանում եք, քարոզում եք։ Այ հիմա ես ինչ որ անում եմ, երկրի վրա եմ անում։ Ես ձեզ ուսուցանում ու քարոզում եմ։ Երբ որ ես աղոթում փառաբանում եմ, ես ձեր համար չեմ անում, ես Աստծո հետ եմ անում։ Սա իմ երկնային ծառայությունն է։ Երբ որ ես ինչ որ մեկի համար, դևերի համար ազատագրության աղոթք եմ անում ու կռվում եմ նրանց հրամայելով իշխանությամբ, չէ՞, Քրիստոսի իշխանությամբ, ես կռվում եմ դժոխքում։ Իմ գործունեությունը այնտեղ է, որ ասում ես դու սսկվի եւ այլևս չխոսես, կամ այլևս այս մարմինը չօգտագործես գուշակության համար։ Դու կռվում ես դժոխքով, դու իշխանություն ունես, որպես Քրիստոսի ամբասադոր, քեզ տրված է այդ իշխանությունը։ Իհարկե, այստեղ էլի յուվելիրնի գործ է էսի, բաներ կա, որ պիտի իմանաք, էդի ոնց է, դրա համար էլ ես անում եմ այս լայվը, որ ապահով լինեք, ճիշտ անեք, որ ճիշտ լինի այդ ձեր պայքարը։ Հիմա այս ինչ որ մենք հիմա անում ենք, հասկանում ենք, հենց այդ դժոխքի իշխանության ոլորտու հարթակի վրա ձեր պայքարի մասին է խոսքը։ Այս բոլոր եթերները հենց ընդեղի մասին է, թե դուք ընդեղ ինչ պիտի անեք։ Շատ քրիստոնյաներ այսօր վախենում են դիվային աշխարհից։ Օ, չէ։ Դևերի հետ անունը չտա սատանայի։ Հանկարծ որ տալիս ես ինքը գալիս է, որ գալիս է, գիտես ինչեր անում։ Շատ քրիստոնյաներ վախենում են, որովհետև չգիտեն, որ իրանք իշխանություն ունեն այդ դիվային աշխարհի վրա։ Իսկ քանի դու չգիտես դրա մասին, իրանք իհարկե այդ ինչեր ասես անելու են։ Որովհետև իրանք ուզում են քեզ խավարի մեջ պահեն, որ դու չիմանաս, որ դու իշխանություն ունես։ Իրանք նպատակներից մեկը հենց այդ է։ Խավարի մեջ պահել եկեղեցիները, խավարի մեջ պահել քրիստոնյաներին, խավարի մեջ պահել, որ չիմանան իրանք իշխանությունը։ Դրա համար շատ եկեղեցիներ այսօր չեն ընդունում Սուրբ Հոգուն։ Չեն ընդունում Սուրբ Հոգու լեզուներով աղոթքը, չեն ընդունում Սուրբ Հոգու պարգևները, չեն հավատում բժշկությանը, չեն հավատում հրաշքներին, որովհետև դա սատանայի ծրագիրն է, որ խլի նրանցից իշխանությունը։ Որովհետև պատկերացնում եք, եթե բոլորը հավատան, ինչ կլինի իր վերջը։ Իր ամբողջ թագավորությունը կքանդվի։ Ահա թե ինչ կլինի։ Ղուկաս 1:74-75-ի մեջ կարդում ենք. Մեր թշնամիների ձեռքից ազատելուց հետո իրեն աներկյուղ, այսինքն անվախ պաշտենք, որպես մեր կյանքի բոլոր օրերին նրա առաջ սրբությամբ եւ արդարությամբ կանգնածներ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ծառայենք Աստծուն, անվախ, մենք պիտի իմանանք, որ մենք փրկված ենք չարի ձեռքից, ամբողջությամբ փրկված ենք։ Մեզ այդ ամեն ինչը արդեն տրված է։ Շատ մարդիկ աղոթում են ու իրանց աղոթքի պատասխանը չեն ստանում։ Գիտեք ինչի։ Դրված է ընդամենը ձեռքդ պիտի տանես ու այդ ձեռքդ որ պիտի տանես վերցնես, դա քո հավատքն է։ Որտեւ այն արդեն քեզ տրված է։ Իսկ Աստված երկրորդ անգամ չի տալի այն ինչ որ արդեն քեզ տրված է։ Դրա համար պիտի իմանաս ինչ է քեզ տրված։ Ոնց վերցնես այդ ամենը։ Ու անվախ ծառայես, անվախ, այսօր լիքը մարդ վախերի մեջ է ապրում։ Հանկարծ գիտեք, մեզի որտե վակցինացիան է, մեր գենետիկան կփոխվի։ Հավատքը, հոգևորը դա գենետիկայի հետ կապ չունի, գենետիկան դա ֆիզիկական է։
Ձեզի մեզի կկարողանան կառավարեն եւ մեզի կասեն ինչին հավատանք, ինչին չէ։ Այսօր արդեն մեզ կառավարում են եւ մեզ ասում են ինչին հավատանք, ինչին չէ։ Հələ գովազդները նայեք։ Բոլոր լավ կարգին տղեկ, պետք է սենց ծխեն։ Որովհետեւ էդի լավ է։ Չծխելը ղզիկություն է։ Որովհետև եթե աղջիկը նորմալ խոնար աղջիկ է կամ հավատացյալ է, այսի հավատացյալ է։ Բայց այն որ բացա լրիվ դեպորտե ու միջև վերև, էդի համարվում է սեքսի բա, էդի լավ է։ Դրա համար էլ այսօր մեզ սովորացնում են, որ սևը սպիտակա, սպիտակը սև ու լիքը մարդ դրան հավատում է։ Այսօր լիքը սելեբրիտիներ ցույց են տալի օրինակ, որ Աստծուց չի։ Արդեն կառավարվում են, մեր երեխեքն էլ թինեջերներն դա տեսնում են, էդի սովորում են։ Այնպես որ ձեր ուղեղները կառավարելու համար պետք չի ձեր գենետիկան փոխեն։ Նրանք արդեն կառավարում են։ Լիքը ստատիստիկաներ կարան բերեմ հոգեբանությունից, թե գովազդները ոնց են ազդում մարդու վրա։ Երեխեքի վրա ոնց են ազդում, իրան գանձեզան ցենց այդ խաղալիքը ուզեն։ Իրան գիտեն որ ժամին, որտե, որ հարթակի վրա ինչ գովազդեն։ Որ դուք իզուրա ամբողջ Երևանով մեկ Վիվարոյի ու բանի սայները դրած, որ դամար ազգը խաղամոլ ադառ է։ Կամ պատճառը հետևանքային կապ։ Եթե այդ գովազդները չլինեին, այո, խաղամոլությունը այս թվերի չէր լինի։ Այդ ամեն ինչը արդեն կառավարվում են ձեզ։ Իսկ հավատքը դա հոգևոր բան է։ Հավատքը ֆիզիկական չի։ Ասում եք պետքա քայքայեն ձեր հավատքը։ Մեր հավատքը Ադամից քայքայված է։ Ադամը առաջին անհավատությունը ձեռք բերեց Աստծո խոսքի նկատմամբ ու քայքայվում է։ Այսօր որ աշխարհը ասենց մեղքի մեջ է, դա մեր քայքայված հավատքի հետևանքն է։ Այսօր որ բոլորը հիվանդ են, հավատքով իրանց բժշկությունը չեն վերցնում, դա քայքայված հավատքի հետևանք է։ Այսօր որ պատերազմներ են լինում, զոհվում են մեր երեխեք, դա ինձ քայքայված հավատքի հետևանք է։ Իսկ հավատքը զորանում է Աստծո խոսքը լսելուց, հոգևոր է, վակցինացիա չի։ Եվ դրանով սատանան մարդկանց վախերի մեջ է պահում։ Կարծում են թե վակցինացիան չվերցնեն, վсё իրանք փրկված են։ Փրկված են այն մարդիկ, ովքեր Աստծո կամքն են կատարում, երկնքում, երկրում եւ դժոխքում։ Այդ հավատացյալներն են փրկված։ Նրանք ովքեր միջնորդության համար աղոթում են, ովքեր որ փառաբան ու շնորհակալություն հասնում երկնքում, քարոզում ուսուցանում են երկրի վրա եւ կռվում են դիվային աշխարհում, իրանք փրկված են։ Պողոսին որ օծը կծեց, թունավոր օծը, սաղ սպասում են որ ինքը պիտի մեռնի, իսկ ինքը չմեռավ։ Ու սաղ ասեցին, էսի Աստված է, ոնց կարա, բնական բան է, չէ, որ օծը կծեց, պիտի ինքը մեռնի։ Բայց Պողոսի վրա չհազդեց ոչ մի թույն։ Աստված ասում է դուք պիտի գնաք կոխրջեք օծերի եւ կարիճների գլուխները եւ ձեզ ոչինչ չի լինելու։ Եթե դուք պատկերացնեք օծի գլուխը այսօր կոխրջեք կամ կարիճ, ձեզ կկծի, ճիշտ է թե չէ։ Բայց ձեզ ոչ մի բան չի լինելու։ Որովհետեւ ոչ մի բան ֆիզիկական ձեր հոգեվորի վրա չի ազդելու։ Եթե դու գիտես, դու Աստծո խոսքի մեջ ես, քեզ թույնն էլ թույնը քո վրա չի ազդելու, քեզ վակցինացիա էլ տան քո վրա չի ազդելու։ Իրանք չեն կարա քո գենետիկան փոխեն։ Եվ որտեղ քո գենը դա Աստծո հետ հաղորդակցությունից է գալիս։ Երբ որ դուք հաղորդություն եք վերցնում հացն ու գինին, դուք Աստծո գենետիկան DNK-ն վերցնում եք ձեր մեջ։ Էդի ձեր մեջ չեն ներարկում, էդի դուք հոգևոր դաշտով եք վերցնում ձեր մեջ։ Եվ եթե դուք դաշտում եք, դուք հոգևոր այդ խոսքի մեջ եք, Աստծո խոսքի մեջ եք, ձեզ ֆիզիկապես չեն կարա կառավարեն։ Եթե ձեր հոգևորը իշխում է ձեր մարմնականն ու ձեր միտքը, ձեզ ոչ վախով կարան կառավարեն, ոչ վակցինացիայով կարան կառավարեն, ոչ գովազդներով, ոչ թելադրելով, ոչ մի բանով դու կիմանաս որտեղ ինչ ասես, ոնց ասես ու Սուրբ Հոգին քո մեջ է, ու դա հոգևոր է։ Եվ ասում է, ով որ անվախ չի, վախենում է, նա չի կարա լիարժեք ծառայի Աստծուն։ Դու անվախ պիտի ծառայես Աստծուն, իսկ անվախ գիտես երբ ես։ Երբ որ դու գիտես քո իշխանությունդ որն է, երբ որ դու կարողանում ես քո իշխանությունդ օգտագործես, ու հրաշքները ոչ միայն քո կյանքում ես տեսնում, այլև սկսում ես հրաշքներ գործել ուրիշի կյանքում, Աստծո տված իշխանությամբ, նրա հրաշքները նրան ճիշտ ներկայացնել, որտեղ նա հրաշագործ Աստված է, նա հրաշքներ անող Աստված է։
Աղոթեք, ամեն առավոտ հելեք աղոթեք։ Ես փրկված եմ, Քրիստոս, շնորհակալ եմ քեզ, որ դու ինձ փրկել ես, որ դու ինձ լվացել, մաքրել ու բժշկել ես ամբողջությամբ։ Ես հավատում եմ դրան։ Մի 5 անգամ կրկնեք միջև հավատաք։ Ու նոր շարունակեք, ամեն առավոտ ձեր դռան մոտ արդեն վախնել է սպասում, փորձությունն էլ է սպասում, դևնել է սպասում, հարձակումն էլ է սպասում, ամեն ինչ էլ սպասում է։ Ֆինանսական դժվարություններ, ավարիաներ, պատերազմ, ամեն ինչ սպասում է ձեր դռան առաջ։ Հələ սենյակի դրան առաջ է, տան չէ։ Հələ սենյակից դուրս չեկած այդ ժամանակ։ Դրա համար հենց անկողնում աղոթի։ Ես փրկված եմ, ես հաստատված եմ Աստծո խոսքի մեջ, Քրիստոս շնորհակալ եմ քեզ, քո արյանդ համար, ինձ մեղքերից ազատելու համար ներիր իմ գիտակից, անգիտակից, մտքով, սրտով եւ մարմնով գործած բոլոր մեղքերը։ Մաքրի կանգնեցու ինձ քո փառքի համար։ Այսօրը ես նվիրում եմ քեզ, ինչպես նաեւ իմ կյանքի բոլոր օրերին քո փառքը պիտի երևա։ Հերրու պահի ինձ փորձություններից օգնի ինձ ամեն փորձության ժամանակ։ Այս պիտի լինի ձեր աղոթքը։ Մի 5 անգամ ասեք էտի, հավատացեք, նոր հելեք ու քայլեք ձեր օրվա մեջ։ Ու տեսեք ինչքան բան է փոխում ձեր շրջապատում։ Մատթեոս 16:18-ի մեջ կարդում ենք։ Ուրիշ մի րոպե 16:18 Ես էլ քեզ ասում եմ, որ դու Պետրոսն ես, եւ այդ վեմի վրա եմ կառուցելու իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները նրան չեն կարողանա հաղթել։ Հիմա ստե ուզում ձեզ հարց տամ։ Դժոխքի դռները իրանք sense քայլող են, գալու են ձեր դուռը հասնեն, չէ։ Դուք եք հասնելու դժոխքի դռների մոտ ու իրանք ձեզ չեն կարողանալու հաղթեն։ Այսինքն դուք տապալելու ներս եք մտնելու։ Այսինքն դու ոչ թե պաշտպանվող քրիստոնյա ես, դու հարձակվող քրիստոնյա ես։ Ու այն որ ձեզ ներշնչել են, որ դուք պիտի միշտ խնդրեք Աստված ինձ փրկի, ինձ հալածում են, սուտ է։ Դու պիտի իրանց հալածես, քեզ այդ իշխանությունը տրված է։ Դժոխքի դռները քո դեմ չեն կարանալու, որ դու գնաս քացով խփես, բացես ու մտնես, ասես լսի քեզ ինչ եմ ասում։ Հիվանդության դեպ, դուրս եմ շպրտում քեզ իմ կյանքից, իմ երեխուս կյանքից։ Կախվածության դեպ դու չկաս իմ կյանքում, նարկոտիկը չի ինձ կառավարելու, իմ մարմինը Քրիստոսին նայնքն է ինձ կառավարում։ Այդ ինձ քացով պիտի խփեք այդ դռներին ու մտնեք ներս ու չեն կանալու ձեր առաջ այդ դժոխքի դռները։ Որտեղ որ դժոխքն է ձեր մոտ գալի, դուք եք դժոխք կեթում, մտնում ու ավիրում դուրս գալի։ Որտեղ դու ձեզ այդ իշխանությունը տրված է։ Մի թույլ տվեք, որ ձեզ խափեն։ Սատանայի ծրագիրն է, որ ձեզ խավարի մեջ պահի, որ դուք չիմանաք այդ իշխանությունը։ Որտեղ պատկերացրեք ինքը ինչքան այցելուներ ունենալու դժոխքի դռներ ջարդողներ։ Չի կարանալու գլուխով, չի իմանալու առնի ուր փախնի։ Դրա համար է ձեզ խավարի մեջ է պահում։ Սովորեք ձեր իրավունքները, սովորեք ձեր իշխանությունները, իմացեք դրանց մասին, մոտեցեք Աստծուն։ Աստծո լույսը ու զորությունը ձեր մեջ ամեն օր շատանա, որպեսզի ձեր գործերը ավելի զորանան, ավելի շատ դուք փառք բերեք Տիրոջը, որտեղ մենք կանչված ենք Աստծո փառքը ցույց տալու երկրի վրա։ Մենք ուրիշ նպատակ չունենք այս աշխարհի վրա։ Մենք ուրիշ նպատակ, մենք չենք եկել այստեղ ուտելու, քնելու, մեռնելու։ Մենք եկել ենք այս երկրի վրա Աստծո փառքը ցույց տալու, լույսը խավարի մեջ բերելու։ Մենք կանչված ենք այս երկրի բնությունը, կենթանական աշխարհը պաշտպանելու, մաքրելու Քրիստոսի տված իշխանությամբ։ Այն կեղտը, որ մենք մեր ձեռով սարքել ենք, եկել ենք լապատկաներով հետ քանդելու ու նորը ստեղծելու։ Ոնց որ Աստված է ասում մեզ. գնացեք եւ իշխանություն դուք ունեք կարիճների օձերի վրա։ Ոչ մի բան ձեզ չի կարա հալածի, եթե դուք քայլում եք Աստծո խոսքի մեջ, եթե դուք նրա պես եք։ Ամեն օր թող ձեզ ներեն, դուք ամեն օր թող ձեզ հալածեն, դուք ներեք։ Դուք գիտեք ինչ կռիվ եք տալիս ու ինչ հաղթանակ եք տալի։ Դուք պատկերացնում եք ոնց եք ձեզ ինքներդ խաչում ու ինչ փառք եք բերում Աստծուն, ինչ ժպիտ եք նրա դեմքին դնում։ Այդ փինգ-պոնգի պես չեք թռնում այդ ճահիճի մեջ։ Հակառակը մնում եք ձեր դիրքի վրա։ Լույսի մեջ եք մնում։ Ու այդ լույսը փոխելու է ձեզ հալածողներին։ Շատ ուշ հասկացա ես այսքան բանը։ Եթե ես իմանայի սա պատերազմից առաջ, իմ պայքարը լրիվ ուրիշ ձև կլիներ։ Ու հիմա էլ ուշ չի։ Մենք հլը այդ նույն պատերազմի մեջ ենք։ Մենք հլը նույն փորձության մեջ ենք, ոչ մի բան դեռ չի ավարտվել։ Պատերազմեք։ Ու թող տարածքը ձեզի կամ տարիքը կամ սեռը ձեզ չսահմանափակի։
Դուք կանչված եք Աստծո լույսի զավակներ լինելու։ Դուք կանչված եք պատերազմելու։ Դու Հոլանդիայից, Ամերիկայից, Եվրոպայից կարաս կռվես քո ազգի, քո գերիների ու քո զինվորների համար։ Այդ դաշտը մեծ է։ Դու 70-80 տարեկանում էլ կարաս կռվես, այսինքն ջահելի պես, առնական, սատկացնելով ճամփիդ բոլորին։ Տարիքդ կապ չունի։ 16 տարեկան, 15 տարեկան ես, 70-ից գեներալ չափ իմաստություն ունենաս, ջախջախելով էթալու ես այդ հոգևոր դաշտում։ Տարիքդ կապ չունի։ Սերդ էլ կապ չունի։ Մենք բոլորս մեկ ենք Քրիստոսի մեջ։ Զորացրեք իրար, եկեղեցուն բարձացրեք իրար, քաջալերեք իրար, մխիթարեք իրար, հույս տվեք, հավատ տվեք, զորացրեք իրար հավատքը, որտեղ այս պայքարը մեկ հոգու պայքար չի, սա միասնական պայքար է Քրիստոսի հետ, Քրիստոսի շուրջը համախմբված։ Ուրեմն Աստված ձեզ օրհնի, Աստված ձեզ իմաստություն տա ձեր մտքին, զորություն ձեր սրտին և առողջություն ձեր մարմնին, որտև հիվանդ մարմինը չի կարա ծառա ինչքան էլ ուզի, դրա համար առողջություն ձեր մարմնին, օրհնվեք դուք առողջությամբ, զորությամբ և ուրեմն իմաստությամբ, որպեսզի կարողանաք ճիշտ ընկալեք Աստծո խոսքը, քայլեք Աստծո խոսքի համապատասխան և հաղթեք ու ջարդեք դժոխքի դռները, որտև դա ձեզ տրված է որպես քրիստոնյա նոր ռասա, նոր մարդկային տեսակ, որ գերբնական մարդ է և ունի այդ գերբնական իշխանությունը իր մեջ, բացահայտեք դա ձեր մեջ։ Այսքանը, շնորհակալություն, ես գնացի։ Պակա-պակա, կտեսնվենք մի քիչ ավելի ուշ YouTube-ում ինչ է գրում մամուլը եթերում։ Հաջողություն այսքանը։